Բարիերգո սիրելի հեռուստադիտողներ, Armenian National Network-ը սկսում է իր այս գիշերվա հաղորդում։ Այսօրվա իմ հյուրն է բոլորից ծանոթ Տերվազգեն Մոսեսյանը, որի հետ կանդրադառնանք իր նոր պաշտոնի եւ Glendale-ում կազմակերպվող երիտասարդական կենտրոնի հարցերի մասին։ Տերվազգեն, բարի եկեք։ Բարի տեսակ։ Այս վերջերս երբ ուրբաթ օրեր ձեզ ներկայացնում եմ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու անունը չի տրվում։ Ոմանք հարցնում են ինչ պատահեց Տերվազգենին այդ եկեղեցում չեն այսօր։ 56-ին մեր հայկական ծնունդին իմ վերջի բադարակս մատուցանեցի իբրև հոգևոր հովիվ Փաստինայ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու եւ այսօրերուս նոր պաշտոնի կանչված եմ մեր առաջնորդ սրբազան հայրը Վաչե arczepiskopos-ը ինձ հրավիրեց որ առաջնորդարաններս աշխատիմ ընդհանուր երդասարտած դեսուչ ղեկավար բոլոր ծրագիրներուն համար այսինքն ցեվով մի ինչ հաջողություն որ դեսանք Սուրբ Գրիգորեններս այս բազմաթիվ երդասարտած շարժումները ցեվով մը գտնաբադենք եւ մյուս եկեղեցիներներ նույն ծրագիրները սկսենք եւ հետեւենք եւ հետաբնենք որ ամենտեղ այդ նույն հաջողություններ ունենանք այդպես որ Մեծուխից ելա եւ հիմա սկսանք մեր աշխատանքը ավելի մեծ ասպարեզի։ Տերվազգեն, երիտասարդների հետ աշխատելու հաջողությունը ինչումն է։ Որոշ բաներ կան։ Հիմա եթե նայեք մեր եկեղեցին, ինչպես որ շատ անգամ ասած եմ մեր ժողովրդին։ Ոմանք կարծեն, որ մեր եկեղեցին 2000 տարվա, 1700-ամյա գադոնացին, փոն մեր եկեղեցին 80 տարվա եկեղեցի է։ Որտեւ այդ գոդորածներեն մենք սկսանք եկեղեցի։ Այդ թուրքերը եթե մի մարդ պիտի չնչե ուրիշ մարդ ինչ կնես ուղագի գերտած սրդին սիրտը պիտի անջատես մարդոց մե եւ հաջողեցավ թուրքը հաջողեցավ որովհետեւ գրծավ այդ եկեղեցին քանդել սակայն աստուծո ուժը շատ ավելի մեծ էր քան թե այդ մարդու ուժը եւ այդ գոդորածներն մենք ունեցանք եկեղեցի թշպախտաբար այդ առաջի սերունդը որ եկեղեցին ոտքի անեց ավելի ասենք սպաղվեցավ եկեղեցի թռները ցեվով փած բահել հիմա մեզի մնաց թե հիմա որ այդ թռները փած են ինչպես կնանք մարտիկ ներս քրավել մանավանդ նկատի առնելով որ աղանդները իրենց աշխատանք կնեն փողականները կաթոլիկները ցեվով մարտ որ սուրտության մեջ են եւ մենք իբրև հայ եկեղեցի իբրև հարազատ եկեղեցի հայ ժողովրդին նկատի ունենալով որ մենք այդ լույսը փերած ենք հայ ժողովրդին ինչ ցեվով կնանք քրավել երդասարտությունը İnci hamar, harçımı badaskanı. Meriyerda saat serunta, uagi amene gare vor seruntna esor. Burada ansadı, yev ansiyanal ver çatsadı. Payız ay madgaş seruntin yete himagrnan tapnel ay Kristosi Luisov. Bir de destek var abakayın ay yerda sartnere bir de lan mer başmanlara. Ay yerda sartnere bir de lan ay serunta vor bir de Kristosi Luis darazen aysın tanur. Աշխարհներս հայաստանյաց եկեղեցու շուկինդակ հայաստանյաց եկեղեցու գամարներու ներքև երիտասարդության համար անընդհատ կրոն քարոզելը ինձ ասած ամերիկացիները ինչքանով է too much չափից շատ չէ անոնք որ ինքն քարոզությունս հետևած են շատ լավ գիտեն որ ես այդ տիպիկ ցեվով չեմ մնել որովհետև ես այդ չեմ հավատալ ոմանք կգարցեն որ աստված մի բան է որ գիրագի արավոտները գլարես ցեվովը եւ դու ընդհանուր Շաբթվա մեջ ուզածը ըրե, իսկ իրագի արավոտ կնա, աղոտ է, խաչ կնքե, մոմվար է եւ ցեվով արթարված ես։ Եվ ես ինչ կսորվեցնեմ իմ փոքրիկներուս, որ Աստուծո ներկայությունը միշտ պիտի լա ցեր մեջ։ Եվ դու իբրև մարդ պետք է նկատվես, որ օդարը երբ որ քեզ դեսնե, քեզ նկատե իբրև հայ քրիստոնյա, այդ արժեքը պիտի ունենա։ Որտեւ ինչ կդարբերե մեզ ուրիշները Burada unik açınırka astvaz mezi stegzaze ir badgerin hamatsayn. Menk inçpes kırnan tuldad var ayd badgere sevobma sevna. Bide ayd badgere bide vaylenk. Yeves im karosçutyanas meç yev im şıpumus yerda safnelod miş tays kışeşlem. Vor astvaz mi panşe vor mian yegeretineri meç bide kıtnak. Voças şenkeru meç bide kıtnak. Astvaz kıtnavi ayd makur sirdin meç. Եվ հավատացեք, որ երդասարտները չեն ցանցրանար, որովհետև անոնք ավելի, ասենք, արթուն են եւ ավելի սկայուն են, քան թե իրենց նախորդ սերունդները, կսպասեն օրինակի համար վերջերս մի բուդդիստ գին ինձ մոտ եկավ բուդդիստ երևակայ որ փորովին անշուշտ հայ չէ բայց ինչ ժամանակ քրիստոնյա ոչ ցակում ունի բայց ուղղակի հուզված էր որովհետև երդասարտներ նկատած էր որ երդասարտները երթան եկեղեցի մոմ գվարեն խաչ կանեն ասած աս մարդիկը չնավ հասկնար թե ինչու մոմ գվարեն Եվ խնդրեց, որ ես կամ իր աշակերտներուն խոսիմ, փաստադրություն մտամ։ Հիմա հետաքրքրական է, ինչու պիտի բուդդիստը ուզե, որ ես երթամ եւ այս փոքրիկներուն խոսիմ, որովհետեւ գիտե, որ արժեք մը գա այնտեղ, քանց մը գա այնտեղ։ Եվ մինչեւ որ մեր ժողովուրդը չարտնա, մինչեւ որ մեր ժողովուրդը չանտրաթարնա, որ այդ քանցը իրենցն է, իրենց հարազատ քանցն է, որ ցեւով մը գործված է եւ պետք է հիմա բռնեն։ Մինչև որ այդ բահը դեղի չունենա, մենք պիտի գործ ընծնենք։ Ուրեմն մեր աշխատանքը այս է։ Օտար երկրներից եկած երիտասարդությունը ավելի արագ է կորցնում այդ գանձը։ Ինչն է իրենց այդ մոլորված վիճակի պատճառը։ Ասի գրնանք քանի մը դարբեր ծևերով նայել եւ մոդենալ, որովհետեւ ընդհանրապես առաջի սերունդի անցը որ գտնվին այստեղ, ընդհանրապես իրենց համար կարեւոր ինչ է, որ ուղագի շփին մտնեն սովորականին մեջ ասի ոչ թե նորություն է ներգա սերունդով այդ առաջի սերունդը որ եկավ չարթերեն վերջ իրենց համար առաջի նպատակը ինչ էր որ ավելի ամերիկացի նմանին քան թե հայ որովհետև աբրուստ կար որովհետև իրենց համար կարևոր էր եւ գտեսնենք որ այսօր ցեվով հոսանքին մեջ մտածին եւ անգերձ ասենք որ ամերիկան քրավիչ է իրենց քերեցկությունը ու իր քերեցկությունը ունի եւ այդ նյութաբաշխությունը մարդոց կկրավե ես ալ վեդի ու մարդը բիդես ես ալ գուզեմ որ ամեն լավ թանկակին մեքենան ունենամ ոչ թե 1-2 ապարտմենտ ինչու բիդի ունենամ ունենամ մի քանի շենքեր ունենամ այդ հարստությունները այդ բայելքը որ լաս վեգասի մեջ կա եւ գիտեք դուք գիտեք ասի դժբախտաբար մեկը մյուսին գհեդեվի եւ հոսանքին մեջ կմտնեն Բայց երկրորդ սերունդը, որ արդեն քիչ մը գործված է, մի քիչ մը անոնց նկատեք, բայց երրորդ սերունդն է ընդհանրապես, որ գարտնան, որ մենք այս ինչ կերով, այս բոլոր բազմացած քանցերով չէ, որ մենք պիտի մենք մեզի նշանակություն մտանք մեր կյանքին, այլ ներքին սկացում մը գա, եւ այդ սկացումը արտնցնելը հիմա մեր մեծ աշխատանքը այդ երրորդ, երկրորդ սերունդի հետ է որոնք այդ ցեվով մը դեսած են ամերիկայի բոլոր քերեցկությունը եւ նկատած են որ ավելի մի բան կա հիմա այդ ուխտավորները որ Հայաստան գերտան մեր երդասարտաց խումբերեններ բոլորը երրորդ սերունդի անսեր են որ գուզեն գտնել իրենց արմատները գուզեն գաբիլ մի բանի հետ մեր եկեղեցիներեններ այդ փոքրիկները որ գուքան ցեվով մը գուզեն սկալ որ գբադգանին ավելի մեծ բանի մը ինչ որ մեր եկեղեցին իրենց համար շատ հարմար դեղ է Տերվազգեն ժամանակն է մի քանի ցանցումների կվերադառնանք եւ կշարունակենք։ Շարունակում ենք մեր հարցազրույցը Տերվազգեն Մոսեսյանի հետ։ Տերվազգեն, խոսենք այն երիտասարդական շարժման մասին, որին անդրադարձավ ցանցումներից առաջ։ Այս տարվանից այդ բոլոր բերը ձեր ուսերի վրա է լինելու։ Մի խոսք կա, որ զգուշ եղեք Աստուծո, երբ որ գաղութեք, որտեղ գուցե Աստված Թրագան ծևով պատասխան է, հետո ինչ պիտի անեք։ Եվ պետք է անգեղծ ասեմ, որ այս վերջերս այդ ուսիս վրա ձանրությունը, որ ծրված է, ուղղակի ես հավատամ, որ Աստուծն է եւ փառք կտամ, որ Աստված այսպիսի արիտմը ներկայացուց ինձ, որովհետեւ հսկայական աշխատանք կա, բայց նույն ժամանակ պետք է ասեմ, ամենակոհացուցիչ աշխատանքն է։ Ուղղակի այդ երդասարտության հետ աշխատել։ Մեր ճամբարը անցյալ տարի ունեցանք 500 աշակերտ որ եկան եւ հաջախեցին եւ օգտվեցան այդ ջամբարեն ջամբարը որ մեր սրբազան հայրը առաջնորդ սրբազան հայրը մի քանի 10-15 տարիներ առաջ քնեց այդ հերադեսություն ունեցավ այսպիսի մի բան ունենալ մեր թեմաներս մեր երդասարտները հիմա կսպասեն որ այս տարի ավելի մեծ խումբով երթան երդասարտած շարժումը եկեղեցիներն էր հիմա ինձ համար ամենամեծ կոհացումը գուտա որ գնանք եկեղեցիներ մտնել եւ երդասարտություն դեսնել բայց ոչ ամեն եկեղեցի հիմա ասի հիմա գտնան մեզ համար աշխատանք որտեղ կան մի քանի դեղեր ուր գնան երդասարտները մտնել բայց դակադին թշպախտաբար այդ հին մտածումները կան որ երդասարտությունը պետք է ցեվով ինչպես որ քիչ առաջ էսի Աստված պատրաստ են Աստված սահմանել Գիրագի օրվա համար նույն ցեվով գուզեն երդասարտությունն սահմանել։ Անցյալ օրը մեկը դեսա, որ եկավ թի-շերտ եւ ջինսով եկեղեցի մտավ եւ մի հատ մեկ, բայց ցեզի ասեմ, որ մայրիկները, հայրիկները չեն որ գայբանեն ասոնց։ Այդ միջին դարեկի մարդիկ են, որ գսեն ինչ եղած է, ինչու ասպես կուկակ։ Եթե մեկ վարգյան գնանք անդրադառնալ, ինձ համար շատ ավելի կարևոր է, որ այդ երդասարտը թի-շերտ ջինով եկեղեցի մտնա եւ մի բան հասկանա, քան թե դախամ, կոստում պապիոնով մտնե եւ ոչ մի բան հասկանա։ Աստուծո համար ոչ թե արդակինը կարևոր է, այլ ներքինը։ Եվ այդ մտածելու գերբը եթե գնանք մեկ գոմ տնել։ Այո, ես այդ պիտի ցանկանամ, որ մարդիկ հարկանքով մտնեն, սխալ մի հասկանան։ Բայց մյուս կողմն էլ ինձ կարևորը ինչ է, որ այդ երդասարտները մտնեն եւ Աստուծո ներկայությունը ըսկան։ Եվ հիմա այս շարժումները որ գնենք, այս շարժումները ասենք փուն բաժարը այդ է, որ մեր երդասարտները գնանք մոտեցնել այդ իրենց արմատներուն, այդ Եկեղեցին այդ Քրիստոսին, որ իրենց միակ փրկությունն է, որտեղ երդասարտները ինչպես որ մենք ալ գիտենք, ամեն ինչ փորձած են եւ գտեսնեն, որ վերջը մարդ պիտի հաշտվի իր խղճին հետ եւ իր փրկությունը իր ցերկն է, ինչպես պիտի փրկվի մարդը, ոչ թե իր միջոցներով, այլ Աստուծմով։ Միայն Աստված մեզ գնա փրկել, վերջացավ եւ մենք իբրև եկեղեցի այդ փանավին ունենք, ինչու պիտի չդանք իրենց։ Banali masin ekhosom. Լսել եմ, որ այս վերջերս ձեզ մի նոր բանալի ընտրվել Glendale-ում երիտասարդական կենտրոն սկսելու եւ ղեկավարելու։ Խոսենք այդ մասին։ Այսինքն մեզ մեծ ուրախություն կբաժարե, որովհետեւ դակավին չեմ գնա ասել, որ ինչ ցեվով պիտի այդ լապայց մեկ երկու շաբաթեն պիտի գնանք այս հայտնել, բայց ասեմ ցեզի, որ Սուրբ Գիրքի մեջ շատ քեղեցիկ խոսք մտա, որ Հիսուս կսե, որ Աստուծո արքայությունը կնմանի այդ մարդուն, որ մի մարգրիտ է գտնում, եւ այդ մարգրիտը գտնալու պես ամեն ինչ կծախե, որ այդ մարգրիտը ունենա, որ ինքն կնաբահել։ Եվ ուրախ եմ ասել, որ այսպիսի մարդիկ տակավին կան, որ արժեք կդածեն այս առաքելության եւ Սուրբ Եկեղեցի մեզ։ Փարի ազնվական մարդ մներ, որ մոտեցավ մեզի եւ ասավ, որ գուզե եկեղեցի մնվիրել։ Եվ ուրախ եմ ասելու, որ այդ եկեղեցին մեր առաջնորդ Սրբազան հայրը որոշած է, որ ուղղակի երդասարտած հարցերով պիտի զբաղվի։ Այո, եկեղեցիալ պիտի լա ուր մեր հասարակ ժողովուրդն ագնա, բայց եկեղեցիմը, որ երդասարտի հոգսերով, ցավերով պիտի զբաղվի, եւ մեծ ուրախություն։ Ես կհավատամ, որ ասի Աստուծո մեջ է, այսինքն մարդիկ մեր թերը գխաղանք, նվիրողը Սրբազանը ես, բայց Աստված է, որ ղեկավարն է եւ բաժարը ունի, որ քիչ առաջ հարցուցիկ Փասադենայեն, որ ելանք, այո, Սրբազան հայրը մեզի բզդիկ աշխատանքը տվավ երդասարտներու հետ, Աստված ալ գնքեց Սուրբ Գիրքի խոսքին համաձայն, եթե հավատարիմ ես քիչով, շատ ավելին ալ պիտի վստահվի ցեզի, եւ ուրախ եմ ասելու, որ Աստված գնքած է մեր այս աշխատանքը, եւ վստահ եղեք, որ մեկ երկու շաբաթ են, երբ որ հայտարարենք մեր ժողովրդին, ուր է այստեղ եւ ինչ ցեվով պիտի մոտենան, այստեղ պիտի դառնա հոգեգան կենտրոն, ասի հստակ թողնալ, ես ոչ բասկետբոլի մարդ եմ, ոչ կուզեմ հոմենը մարդ առնել, ոչ կուզեմ կուսակցություններն, ասի հոգեվոր ուղղակի կենտրոն մեր երդասարտության համար, ուր գնան գաբիլ հայ եկեղեցու հետ։ Արդեն իմ երկրորդ հարցը պատասխանեցիք, արդյոք խնդիր լինելու է մյուսների հետ։ Չէ, պետք է չլինի, որովհետեւ մենք մրցակցության մեջ չենք, մեկ ժողովուրդ ենք այստեղ։ Շատ անգամ մարդիկ ուքան ինձ գսեն, թե «Է դեր հայր, ձեր եկեղեցին բասկետբոլի խումբ ունի»։ Ինչու՞ իմ եկեղեցից պիտի բասկետբոլի խումբ ունենա։ YMCA, Home, այս մարդիկը բոլորն շատ գեղեցիկ խումբեր ունին, եւ իրենց քո աշխատանքն է, իրենց գործն է, քոչեր ունին։ Եկեղեցին բասկետբոլի կորձի մեջ չէ, բայց իսկ ամենալ հոգևոր կորձի մեջ, ուրիշ որում պիտի թիմեն, եթե ոչ եկեղեցին։ Պիտի երթան բասկետբոլ կոչին ասեն, որ իմ փրկությունս քդիր, ուր է Քրիստոս, ուր է Աստված։ Եկեղեցին իր աշխատանքը պիտի ունի, մարդ գաբել Աստուծո հետ։ Եվ այդ մյուս բոլոր բաները, ես պիտի շատ ուրախանամ, եթե երդասարտություն մկա մեր եկեղեցին, եւ հետո ունգընտրելով, սորվելեն հետո, եթե թուրսը փագը բասկետբոլ մխան, ես ալ իրենց հետ կխաղամ։ Ոչ թե մրցակցելու, բայց իբրև ընկերային սպոսանք։ Բայց մեր նպատակը այդ չէ, մեր նպատակը քյուֆտը սարքելը չէ, մեր նպատակը բինգո սարքելը, Չէ, մեր նպատակը հոգեգան սնունդ տալ մեր ժողովրդին։ Տերվազգեն, ինչքանով եք ճանաչում այսօրվա երիտասարդությանը։ Դժբախտաբար երթալով ինչպես ամեն մարդ, որ դարիքը գարնե եւ մազերը գջերմագի, ավելի քիչ-քիչ գճանչնանք, սակայն ուրախ եմ եւ իսկապես փառք ունեմ, որտեղ ընտանիքիս մեջ ունեմ 3 երեխա, որ միշտ կոնե ինձ երիտասարդ դպան։ Բայց միշտ ծեվով բավական աշխատանք 25 տարի է որ այս թեմաներս աշխատեմ մեր սպասարկությունը գտերենք այս թեմաներս աշխատած եմ երիտասարդաց խումբերու հետ եւ ուր որ կացած եմ դա Սան Հոզեի մեջ ծուխ ունեցած եմ փաստիների մեջ առաջի հերթին տված եմ երիտասարդությունը եւ ուրախ եմ ասել որ սրբազան հայրն միշտ վստահած է ինձ եւ իրենաց շնորհակալություն հայտնեմ, որովհետեւ գրծած են կամփի միջոցով, այնքան երիտասարդներ, եւ անցյալ օրը մեկը ինձ ապրելի թվում դավ, թե հա թե քանի հայ փանդարգյալներ կան մեր Կալիֆոռնիայի փանդերեններ, եւ իրապես հուզիչ է ապրելի թվում, բայց մյուս կողմենալ պետք է անդրադառնան քանի ավելի բիլիարդ, եթե այսպիսի սփոսանքներ չունենանք, միջոցներ, եւ մեր հույսն է որ գրնանք ծևով առաջ կառնել որ թշպախտություն գա, այո, ամենտեղ, ուր որ նայենք, թշպախտություններ գա, բայց եթե մենք գնանք առաջ կառնել եւ թույլ չտալ, որ այդ ջամփին հետևին, դարձեմ այս է մեր ամենամեծ հաջողությունը եւ Աստված դա որ գնամ միշտ սիրտս երիտասարդ բայ, որ ճանչնամ այդ երիտասարդներին։ Տերվազգեն, շնորհակալություն, հաջողություն եմ ցանկանում ձեզ, վստահորեն մոտապակայում նոր երիտասարդական կենտրոնի աշխատանքները սկսելուց նորից կանդրադառնանք այդ հարցին եւ կխոսենք երիտասարդության ապագայի մասին մեր համայնքում։ Թե թույլ տաք ուզեի մասնավորապես ցեզի եւ ցեր այս աշխատանքին հաջողություն մաղթեմ։ Այս 5 տարի է որ միայն դուք եք որ մեզ այս ժամանակը տված եք, որովհետեւ հավատացեք երիտասարդության այս խաղապարին եւ իսկապես կուզեմ որ ցեր ընկնողները իմանան թե ինչ մեծ աշխատանք Եվ թեր խաղացած այս ընդհանուր հաջողության մեջ իմ քննադանքս եւ հույսով եմ որ մեկ երկու շաբաթ են մեր ժողովրդին գտնանք հայտնել այս նոր կետրոնի մասին։ Այժմ ձեր ուշադրությանն եք ներկայացնում երաժշտական մի հատված։ Այսպիսով վերջացնում ենք այս գիշերվա մեր հաղորդումը։ Նախքան բարի գիշեր մաղթելը տեղեկացնեմ, որ այս շաբաթ եւ կիրակի օրերին առավոտյան ժամը 8-ից մինչեւ երեկոյան ժամը 9 Glendale Kia-ն կազմակերպել է սեյլ, որտեղ Water and Power Credit Union-ի աջակցությամբ կստանաք ամենացածր տոկոսի լոն ձեր նոր Kia մեքենայի համար։ Վերջացնում ենք մեր հաղորդումը, կհանդիպենք կիրակի երեկոյան ժամը 8-ին։ Բարի գիշեր բոլորին։